Գնում ես Ապարան եւ ասեմ ձեզ, որ հենց այնպես չես գնում։ Գնում ես հատուկ մի երևույթի, մի հատուկ մենամարտի համար, որտեղ նկարիր պիկապի խաղերը։ Ով քանի որ կազմակերպիչներից մեկը իմ անուշ աղբերն է, Բորիս Մկրտչյանը, նա հովանավորել է, որ մենք գնանք այնտեղ ու ներկա գտնվենք։ Բարեկամներ, Շամշյանն է եթերում, բարև Շամշյան ջան։ Սափրագլուխներն է եկել ինչ է։ Ամենալավն է, չէ՞։ Հա, հա, հա։ Բա, գիտես չէ՞ ես ով է։ Ես աշխարհում ամենակիչը կպատկերացնեի, որ մի օր Շամշյանը քայլելով ինձնից արագ է գնալու։ Եկանք արդեն էպիկենտրոնին հասանք իրադարձության, բարեկամներս։ Հա, օֆռոդի հաղթող։ Հաղթող անուշ աղբոր, սիրուն։ Արտաշ աղբոր ավտոն, որ էս ի՞նչ է։ Ես հիմա առաջին անգամ Արտաշ աղբոր թույլտվությամբ նստում եմ իր սարքած մեքենան, որը հավաքվել է Հայաստանում։ Ջանը ասե։ Վիլիս ցույց տուր նրանց։ Հիմա ես ցույց եմ տալիս անհաջողության մեջ ընկած մարդու, որ իրա վեճինչին ա ծիծաղելով գալիս է։ Հարգանքներ ես, բարեկամ։ Պատի պահարանն է մնացել միայն։ Պահարանն է մնացել, Վարդան, դուք միայն։ Բարեկամները, հարգանքներս, թվում էր, թե ձմեռը արդեն անցել է, բայց ինչ անցնում, չի անցնում, երբ որ դու գնում ես Ապարան։ Գնում ես Ապարան եւ ասեմ ձեզ, որ հենց այնպես չես գնում։ Գնում ես հատուկ մի երևույթի, մի հատուկ մենամարտի համար, որտեղ մայր հողը եւ մեքենաներն են տարբեր մոդելների, մրցում են կազմակերպել օֆռոդ։ Իսկ քանի որ կազմակերպիչներից մեկը իմ անուշ աղբերն է, Բորիս Մկրտչյանը, նա հովանավորել է, որ մենք գնանք այնտեղ ու ներկա գտնվենք այսօր, տեսնենք ինչ են անում մեր տղաները։ Դա էլ մենամարտի մեկ ուրիշ ձև է, որը իմ սրտին շատ մոտիկ է, սակայն որ շատ փող չունեմ, չեմ կարա քշեմ ավտոն, որովհետև հիմնականում ջարդվում է մեքենաները, իսկ ես հազիվ մատորն եմ հավաքել, պետք չէ էլի, որ այս մեր ավտոյին դնենք նագրուզկայի տակ, առանց էլ ինքը նագրուզկայի տակ է։ Հիմա այսօրվա թեման, բարեկամներ, շատ հզոր թեմա է։ Ով սիրում է վարել առանց կանոնների կամ քիչ կանոններով վայրի պայմաններում, այս տեսանյութը նրանց համար է։ Այստեղ էլ եղել է վթար, որը դարձել է խցանումների պատճառ։ Օֆռոդը ուշացել է։ Հələ տեսնենք ինչ վթար է եղել։ Ինչ լինում է ժեշտին լինի կարգախոսով, ընկերներ, գնանք, հասնենք տեղ։ Չէ, Opel է մի հատ, մի հատ էլ Ֆուռա։ Հաշկիս սղացրել է, հա։ Բայց ինչ իրարից հեռու կայնած։ Հուսանք, հա, դիվի մեքենան արգելակները չի հասցնում, հա, չէ, դա է։ Թեթև վթարները բան են անում, արագ։ Հա, բարեկամներ, այսօր օֆռոդը ուշացել է այս խցանման պատճառով, հետևաբար լինենք համբերատար ու սպասենք, տեսնենք ինչ է լինելու դալշե։ Բարեկամներ, փորձում ենք շրջանցել խցանումը, որը ֆուռ քշող աղբերներն են ստեղծել, քանի որ ձյուն է եկել եւ կցորդիչով մեքենաների շարժը սահմանափակվել։ Սա է պատճառը։ Շնորհակալ ենք մեր կապուտ օֆռոդ մեքենայի տիրոջը, որ զիջեց մեզ։ Երևի նա էլ է գնում օֆռոդի, այնպես որ այսօր օֆ է, ընկերներ։ Օֆ օր է, արդեն ինձ դուր է գալիս, արդեն էքստրիմը սկսեց։ Ահա հասել ենք այն տեղը, որտեղ միշտ ֆսալով անցնում ենք, բայց այսօր այդ օրը չէ, ֆսալու օրը չէ, հետևաբար պետք է համեստորեն գնանք եւ այս խցանման պատճառներից մեկը այն է, որ ճանապարհը նեղ է։ Մի թեթև խնդրի դեպքում այս սենց իրավիճակ է ստեղծվում եւ ամբողջ երթևեկությունը կաթվածահար է լինում։ Որպեսզի պատկերացնենք ինչ կարգի կաթվածահարության մասին է խոսքը, մոտավորապես 5 կիլոմետրից, 6 կիլոմետրից ավել խցանում եւ սրա վերջը հələ չի երևում։ Արա սա կարմր է, այ մարը։ Տխուր է, տխուր, բարեկամներ։ Բարեկամներ, Շամշյանն է եթերում, բարև Շամշյան ջան։ Հա, ինչ է պատահել։ Ամեն ինչ շատ վատ է։ Սափրագլուխներն է եկել ինչ է։ Ահա ընկերներ, Շամշյանն էլ էր այստեղ մեզ հետ միասին եւ նա նկարում է այս իրավիճակը։ Չգիտեմ ինչ է մեկնաբանելու, բայց ասեմ ձեզ, որ ահագին բան է, էլի, դե զատնի է այստեղ ամեն ինչը։ Բարեկամներս, եկանք հասանք Գալյալյոդին, այստեղ մեր կա սառույցը, ինչի հետևանքով մեքենաները դժվար են այստեղ գնում, պրտում են որոշները, որոշներն էլ այսպես իմ նման երդում են, որովհետև չորս քաշող է։ Եվ հիմա ես ինձ միայն լավ եմ զգում, որովհետև ժամանակ կար, ես էլ էի պրտում այստեղ էլ։ Բայց հիմա էլ չենք սահում, էլ չենք գլորում կանգնած տեղը անիվները, որովհետև չորս քաշող է եթերում։ Ամենալավն է, չէ՞։ Հա, հա, հա։ Բա, գիտես չէ՞ ես ով եմ։ Ես էլ եմ բլոգեր, զգուշ կլես։ Բարեկամ, ես ինչ ա է։ Ես աշխարհում ամենակիչը կպատկերացնեի, որ մի օր Շամշյանը քայլելով ինձնից արագ է գնալու։ Քշել եմ, հետևից չհասնում։ Հələ տեսեք ինչ արագությունն է բացել։ Արագությունն է բացել ու այս խցանման մեջ։ Մենք էլ չենք կարող հետևից հասնենք։ Մի քիչ խոսանք, իրար հետ շփվենք։ Ամենայն բարիք, մենք գնացինք։ Անցանք, Շամշյանն էլ լավ գոնարինք։ Всё, էդ էր։ Այսօրվա օրը արդեն հաջողված է։ Իմ բարեկամն է, կարող եք գալ միասին այնտեղ օֆրոդը տեսնենք։ Հրավիրում եմ բոլորիդ, մենք էլ գալիս ենք սես կամաց կամաց մեր համար այս խցանումների մեջով, եւ ասեմ ձեզ, որ հենց նոր հանդիպեցինք Գագիկ Շամշյանին, մեր օֆրոդի տեսանյութի մեջ կտեսնեք նրան, նա էլ մեզ նման նկարում էր, ուղղակի միայն ձյունն էր նկարում, իսկ մենք գնում ենք օֆրոդ նկարենք։ Հուսանք նա կփոշմանի կեսից, ինքն էլ կգա, որ բան անենք, էլի օֆրոդ նկարենք։ Մենք տեսեք ինչքան մեքենաներ են մնացել խցանման մեջ, շատ-շատ է քանակը, թիվը, եւ այսքան մարդ պետք է շատ ուշադիր քշի, որ հանկարծ ու հանկարծ հապա չլինի, եթե մի հատ էլ հապա եղավ, այստեղ կատվածահար կլինի երթևեկությունը ամբողջովին, այնպես որ բոլորիս անփորձանք օր, լավ հեքիաթային նոր էմոցիաներով օր, իսկ մենք շարունակում ենք մեր ճանապարհը դեպի Ապարանի օֆրոդ կազմակերպված գեղեցիկ մրցաշարին։ Ասեմ ձեզ, որ օֆրոդի մեքենաներից էլ կան խցանման մեջ, հենց հիմա մեր դիմացից երկու օֆրոդային մեքենա են գնում, ենթադրում եմ, որ գնում են Ապարան։ Այստեղ պետք է մի քիչ տրամաբանությունից թույլ լինես, որ չհասկանաս, գնում են Ապարան, հենա մի մեքենա էլ զզվեց, զզվեց, դրեց զատնի, մտավ մեր գիծը, որ հետեթե Ապարան։ Վանաձորով գնա Երևան։ Բարեկամներ, ես ճիշտ էի հիշում աչի պահը, բայց թե որտեղից էր այդ աչը, էդ էլ հիշա։ Տոնածառի մոտից հավաքել են, չէ՞, արդեն։ Մեկ է, չէ, արա, չեն հավաքել, սա նոր տարվա բաներ կա, հələ, լուսերն է վառվում է։ Գեղեցիկ Ապարանն է կադրերում, վերջերս համացանցը ցնցած Ապարանն է կադրերում իր գեղեցիկ եւ ճոխ զարդարանքով, բայց այսօր այդ զարդարանքի համար չենք եկել, եկել ենք տղամարդավարի հարցերով, եկել ենք մասնակից դառնանք, ներկան լինենք օֆրոդին։ Այ կարող չկարողանանք հասնենք տեղ մեքենան լռի մի տե մնացների մեջ։ Դժվար չէ, Վարդան, նման բան լինի։ Հա, այսօր շարժը Ապարանում շատ է, ջիպեր են եկել տարատեսակ, եւ ով ցանկություն ունի օֆրոդի ներկա լինելու, մենք արդեն օնլայն հարթակում շխուրը դրել ենք, ով ուզում է թող գա, մենք ստեղ ենք, եւ որ մեկ-մեկ գալիս եմ, ասում է, բան չի, չես զանգել, եկել ես, այդ իմ ընկերները, այդ բարեկամներս կարող են գալ, որովհետեւ ես եկել եմ ու ժամանակ ունեմ ձեր հետ շփվելու, այնպես որ կարող եք գալ։ Ես շատ չեմ ասում այդ սթորիները անելուց, բայց մեծ ցանկություն ունեմ, որ գաք, շփվենք, ծանոթանանք ու հետո չասեք, գող-գող եկավ, գող-գող գնաց։ Այդի պետք չի որ ասեք, ասեք։ Իհարկե, բարեկամ, իհարկե, մենք զիջող ենք միշտ, քանի որ կամքը սա է, ճշմարիտն է սա։ Օրա, հենա գոնչիկ կա անդե ախպեր։ Ֆորմուլա 1-ի ֆորմայով։ Մեր ախպերը իրար հետ ենք եկել սաղ ճանապարհը, լավ էլ շոֆեր է անեցա որ։ Այնպես է որ։ Անցեք, անցեք բալիկներ։ Անցեք, քանի ես զիջում եմ, որովհետև ինձանից հետո չգիտեմ ով է գալիս։ Ծածանվում է հայոց եռագույնը, տոնածառը գեղեցիկ, կարմիր պաբեդան եւ աջ ենք անում գնանք օֆրոդ։ Տեսեք ինչ գեղեցիկ է զարդարանքը, անգամ ցերեկով է գեղեցիկ։ Եվ իմ ընկեր Բորյան ասեց, որ գալիս եք, հասնում եք ջիպերին, որտեղ կանգնած են ջիպերը, այնտեղ մենք ենք, դրոշակներով այն էլ։ Արդեն մերկասառուցի առկայություն եմ նկատում, բարեկամներ, այստեղ։ Գնում ենք, հələ որ չես տեսել, չէ՞ դրոշակ, Վարդան։ Ապարանի համայնքապետարանն է նախաձեռնության հեղինակը, որ օֆրոդի տղաները գան եւ այստեղ վարեն մեքենաները։ Հա՞։ Ջարդեն, էլի, ջարդավարեն։ Ապարան, ապարան, ջանիմ ապարան։ Ինչ սիրուն գլխարկ ա դրե մեծ աղբերը։ Մեծ աղբեր, բարի օր։ Էդ ինչ սիրուն գլխարկ ես դրե։ Չէ, չէ, էդի քոնն ա, քեզ էլ սազում ա։ Բարեկամներ, մենք հիմա կամաց-կամաց գնում ենք դեմի գրուզովիկը, կարծես, արա, այնա ջիպերը սկսում են երևալ քիչ-քիչ։ Մարդիկ էլ են սկսում երևալ, մենք չենք կարող շրջանցում կատարել, բայց յոլա կգնանք։ Հանգիստ էլի է տան, բայց մարդիկ են, սառույց է, լավ կան, հələ փորձեն գնալ։ Ստեղ էլ ա խցանում աղբեր, ես չեմ հասկանում։ Կներեք, извините։ Արա աղբերս, էս ինչ ա կատարվում, արա ծերից ծեր այսօր պռոբկա ա օրը, ես չեմ ջոգում։ Բարեկամներ, խորհուրդ տրվեց, որ այստեղ կանգնենք։ Ջոգիր աղբերս, ասենք լռում ենք աղբեր։ Այսօր հայտարարում ենք ամսի 7-ը խցանման օր Ապարանի շրջակայքում։ Այն կողմից էլ են գալի այն աղբեր, կմտնենք այնտեղ մի տեղ կկայանենք։ Ուզում եմ հասկանանք որտեղ են հավաքվել, ավելի ճշգրիտ կլիներ, էլի։ Հիմա նայում ենք մենք խցանումը վերևից եւ պարզ է դառնում, բարեկամներ, որ տխուր է իրավիճակը։ Մենք արդեն մի կես ժամ 40 րոպե այս խցանման մեջ ենք։ Ասեցինք դրոն հանենք, տենանք ինչ է իրավիճակը, ոնց է, ու ինչ պետք է անենք, դեռ չեն գտել պատասխանները։ Բարեկամներ, ահա մենք արդեն հասնում ենք մեր նպատակակետին, քիչ-քիչ, կամաց-կամաց եկանք, հասանք։ Հիմա պետք է պատկերացնել ուղղակի որտեղ են մեքենաները, որ գնանք նկարենք, էլի, տենանք ինչ լավ բաներ կարող ենք նկարենք, թե չէ։ Այնտեղ ավտոստայանկա է, ջոգիր, այնա տես, Լենուբոլ, հեսա կարելի է այնտեղ մի տեղ կանգնացնել։ Այնտեղ է, արա հենա քշում են իմ արև, կանք այնտեղ տեղ կա։ Աղբեր քշում են, շուտ ոնց են երևի քշում։ Բոմբում են, չեն քշում, ինչ սիրուններ։ Ես մի կադր ֆիքսեցի արդեն ես մտովի, մտավորապես։ Այստեղից կմտնենք եթանք աղբերս, նայ։ Այստեղ մեր օֆրոդի հերթն է։ Ահա, տեսեք ընկերներ, աջի վրա կարծես մի հզոր իրադարձության ներկան ու ականատեսը լինենք։ Սա կհիշվի երկարին պատկերացմամբ, որովհետև այստեղ տարբերվող է։ Օրա սիրունը, ընդ նայ։ Տղաքը հավաքվել են, ընդ լիժիստներն են հավաքվել։ Ա շատ լավ, ա շատ սիրուն է, հեսա օրա կավայ տնք սանկա քշենք։ Աշա հավես չունեմ։ Տեսեք բարեկամներ, ով չի եկել, ինչ է բաց թողել։ Մի կողմում սանկա են վարում, մի կողմում մեքենաներ են վարում, մի կողմից մենք իրադարձություն է սա մեզ համար։ Տես, ես մենք էլ ենք հիմա օֆրոդ անում էլի, օֆրոդով գնում ենք։ Ստե սովորական մեքենաներ եկել են էլի, տենանք թե մենակ ջիպեր են։ Հա, էլի այնքան էլ բարդ չէր որ չգային։ Դե նա ջիպեր են, ախպեր, մեծ մասը փոքր ավտոները քաշը կայնել են դե։ Արա, այնա դե տղեկը բան են անում, պերերիվ են անում, ախպեր։ Ստե ինչ դարոշկի է, տեսնես։ Գնդար մեքենան, ախպեր։ Գնացինք ընդից էլ սկսանք։ Այսօր երազանքներ իրականացնելու օր է, բարեկամներ։ Մեր կադրերում հիմա կհայտնվի Հայաստանում մի անուշ ախպերի սարքած մեքենա, որը Աուրուս է կոչվում եւ այն հայկական է։ Ինչ անենք, մոտորը բանը ուրիշ են, հա, սանկայով։ Այնի տրավմայի բուն է։ Նկարիր պիկապի խաղերը, օֆրոդ է, էստել է օֆրոդ, թող հավքվեն նայն։ Բարի օր ախպերս, ես քո կլիպները տեսել եմ։ Շատ ավրոտ։ Տեսել եմ, ուզում էի ավտոտ մոտիկից տենայ, ախպեր, մա ձազորները բանը նայենք, ախպեր, տենանք ինչ ես, այս դու ես սարքել, չէ՞։ Հա, ախպերս։ Բարեկամներ, Արտաշ, Արտաշը ախպերն է։ Այ ախպերս ինչ է, նորմալ է։ Արտաշ ախպոր ավտոն, որը էս ինչ է։ 26-ը թիվը, արի։ Արի հələ ցույց ենք տալի, դուռը բացել է։ Նայ, մոտիկ բեր։ Էս ինչի ռուշկա է։ Մերսեդես է։ Հիմնական Մերսեդես ես հավքել։ Հա։ Ու Մերսեդես սիրացող ախպեր ես։ Նայ, Ջոգել ես։ զգում ես ինչ լրջություն է հավքել։ Ու սաղ քո ձեռերով ես հավքել, չէ՞։ Հələ հավաքում ես, չէ՞։ Դե բաներ կա որ Սես բաները դե պետք է դզես իմ ջոգելով, չէ՞։ Շատ բան կա։ Հա։ Ամեն դեպքում ես տեսել եմ, դու զրոյից ես ավտոն հավաքել ես։ Ես հիմա առաջին անգամ Արտաշ աղբոր թույլտվությամբ նստում եմ իր սարքած մեքենան, որը հավաքվել է Հայաստանում։ Շիտոկ պրիբոր ինչի է։ Մերս։ Սարքած է։ Ուր է, լուսերը կա միացնենք տենանք։ Հեսա։ Կարաս խոդի մի հատ ավտո։ Տորմոզ ես տալի, ստոպ ստարտը սխում ես ու սպասում ես։ Մի քիչ։ Նորմալ պոստ չէ, ախր։ 4 քաշող է։ Քշել ես այսօր, թե չես քշելու։ Չեմ քշել։ Ափսոսա, չէ՞։ Ափսոսում եմ, հա։ Սա Android մագ ես դրել, հա։ Վարդան, դու սերը չիպը մեջ չէ։ Ավել ծանոթ ես, էլի։ Ախպերս նայել եմ վիդեոները, ես այն մարդկանց չեմ որ չի տեսել, գալիս ասեմ, տեսել է, գալի ասում է չեմ տեսել։ Տեսել եմ, հետաքրքիր է, մարդն ես ես դու ախպեր։ Չէ, Սևանից եմ։ Սևանից, Տես մարդ էլ կա, որ Ես ուզում, հա գիտեմ, ես ուզում էի դաժե զանգեի քեզ գայինք նկարենք, այնա պատական տեսա, դե առաջինը չեմ գնացել օֆրոդ նկարելու, եկել եմ քեզ տենամ։ Ախպերս դե բան էլ ունեք, հա, տենց։ Ինչա, պերերիվնի զալ։ Ախպեր ուրեմ հայկական ավտոների մեջ ուտել խմելու տեղ կա, տեսեք։ Ախպեր Իշխանը նկարի արա, ասում է ֆսիոն ո՞րն է Իշխանը, հələ տես Իշխանը, ախպերս բան արե, քսված Իշխանը։ Թիթիզ բան է, էլի, ես այն աղջիկ Իշխաններից է, քսվե եկել է բագաժնիկի մեջ, աուրուս է տեսե, բան, պռոշները լցե եկել է։ Դե այդտենք բան նկարենք, ախպեր։ Ապե աուրուսի վագրը նկարի։ Կատույն նկարել ես։ Լավ։ Արի յուծը, արի լյուծ։ Սիրուն է, լավն է։ Ախպեր, մտ ախպերական լուսերը վար դալին բլիժնի արել, այդ պահը շատ սիրուն կլինի։ Վարդան, արի, արի, ախպեր, ուր ես էտում, հասկացանք ավտո ենք քշում, սա քշելու ենք, կտենանք։ Հա, հեսա բան կանենք։ Կադրերում հայկական արտադրության Աուրուսն է, ընկերներ, որը մեզ համար ստեղծել է Արտաշ ախպերը ու քանի տարի է սարքում ես, հələ կատարելագործում ես։ 6-7 տարի կա։ 6-7 տարի, բայց 2 տարում արդեն քշվել է։ 2 տարի քշում է ու վերակարգավորումներ է անում, ասեմ ձեզ, որ սա այստեղ ինչքան ավտո կա, սա ասես միան, էս միան, էլի, որովհետև ինքը ձեռով հավաքած է։ Տղան որոշել է ունենա տարբերվող ավտո ամբողջ աշխարհի մասշտաբով եւ ունի։ Խնդրեմ, հեսա տեսեք։ Իսկ հիմա գնում ենք աուրա բան, գնում ենք մնացած ավտո ջարդը տենանք։ Ասենք չոր եղանակի որ քշես կլի թե չի լի։ Ունի հատուկ բանը գուսինից աներ չոր եղանակին քշելու։ Մենակ զանվատ, в общем ձմեռն է շատ է սիրում։ Մարմը կալոսը։ Հա, ելնում կալոսը։ Այսինքն էսի առանձին է սարը կոմպլեկտի մեջ, հա։ Քեզ չբարևում, հա։ Ինչպես ասում էի, իմ ընկերը եկավ, բարև։ Ոնց ես։ Բորիս ջան, լավ է անցնում ախպերս, դեպքեր ունենք պատահարներ։ Հələ չի սկսել, հեսա որ սկսի։ Չի սկսել ախպեր։ Հեսա հիմա Դե տեսար, ես ճիշտ ժամանակին եմ եկել, ոչ ուշացած։ Ժամանակին եկել ես ախպերս, հա։ Բա լավ է տրամադրությունը, նա ոնց նկատում եմ ուրիշ երկրներից էլ մարդիկ կան, հա։ Հիմա ծանոթացնում են կարգ ու կանոնին։ Կռիշին լինի, կապոտին լինի, շրթին կապած լինի, կարևորը ձեզ վնաս չտաք։ Ձեզ վնաս կտաք, եթե սալոնում եղաք։ Սալոնում չլինի լիդոթիտրոս։ Արենի գինու փառատոնը չէ, հա, բոլորը ծանոթ ունեն։ Ախպերս կլփռանք դեմեն գոպկա բաց։ Մրցում մեկ։ Գնացինք առաջ։ Լցեմ, սպասում եմ, արագ խմեք, ախպեր։ Արագ խմեք։ Այո, այո։ Սա բան, բարև ձեզ, ոնց եք։ Հա, ջան, նկարը որ մեզ է ճիշտ, սա որ Ես որ բան, հա? Հա։ Ուտում ես սրանից։ Հա, հա, ուտել։ Բան որ նայ, ներքևասին մի ժամից։ Մենք հյուրասեր ենք, արխային օգտվենք։ Մենք հյուրասեր ենք։ Հյուրասիրություն են կազմակերպել։ Դզում է։ Դզում է, չէ՞։ Օգտվենք։ Սենդվիչ է։ 5 րոպե սպասեք, էլի դուրնա, գնանք ուտենք։ Հա, ախպեր։ Ապա դու իմացար, ստե կոնյակ կա։ Ուր է ախպեր։ Հա կա, բայց։ Օգտվենք մեր Պոլնի լցեմ։ Չէ, չէ, լավ է։ Պոլնի լցեմ։ Ապա իմ ախպերը, ես քո ձեռքը պետք է սեղմեմ։ Ինչ այ, լավաշ հայոց։ Հայոց լավաշ։ Տվեք դնեմ տեղը։ Տվեք դնեմ տեղը։ Ձեր կենացը, հայոց աշխարհի փառքացուն տիկնայք սուրբ մայրեր։ Երեն ժա տապը։ Աստված ընկալը, Երեն ժա տապն էր, մեկ էլ քարաշամբը։ Հետո Աստված ընկալ եկեղեցու մոտով որ եկար կմեշենավա, մեր գյուղի միջով ես անցել։ Ա, այդ մեր գյուղն, հա։ Լավ, всё, լավ։ Հատ էլ դու մեծ մեղք ես, հա։ Տեղ չունեմ։ Մի հատ է սպասում, որ նայես չարի։ Չէ, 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 չէ։ Չէ, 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 no, no, no։ Ելանք մենք։ Մենք ելնում ենք։ Ու մտնում ենք այստեղ։ Դա հյուրասիրություն է։ Ամենապայմով սրահներից մեկն է, տես։ Մտածել եմ, որ մարդիկ գան կանգնելու տեղ ունենան, հա։ Հա։ Բաների տեսականի է։ Հետաքրքիր։ Չո, հարիսան են դեր։ Կոնյակ են դեր։ Գնացինք։ Նոր անցանք Նիգավանի սրահով Երենջատապ և Շողականի։ Ուր է քարաշամբը։ Մելիքագյուղ, ախպեր։ Ինչ։ Մելիքագյուղ, Սարալանջ։ Հա, մենք էլ ենք Սարալանջ։ Շիլան բանն է, հարիսան, դե ուրիշ է։ Հարիսայի նման բան է, բայց էսի ուրիշ բան է։ Մեռնեմ սրտից, մի քեթ ալ դու պրոստը տենա։ Վարդան, արի, արի, ստե բան է կատարում։ Ինչից է սարքվում։ Նայ, տեսքը, որ խորանաս, ասենք, այդքան հրապուրիչ չի, չէ, բայց ես այն ուտելու եմ։ Ո, բան է։ Նշում եմ ախպեր։ Է, լավ բան է, չէ։ Աղբարանյան հյուրասիրությունն է քարերում։ Դե կայացում ես, շանտեր չեն դնում, դե կայացում ես, կանչում են, մի բան տալիս են, օգտվում ես։ Ինչպես չես գնաս, շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Ես ինչ ճաշատեսակներ կա։ Մելիքավանի ճաշատեսակներն են սեղանին։ Մելիք գյուղ։ Հա, Մելիք գյուղի։ Ո՞րը կա անում։ Այր գնանք ընդ։ Ախպերս է։ Էս որ ո՞վ է։ Լուսագյուղը, լուս Արի, ախպեր, արի, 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 գիտենք, արի։ Այն մոտդ որ ձենդ լսվի։ Լուսագյուղն է կադրերում։ Լուսագյուղյան խորովածը, բարի օր ախպերներին, բոլորին։ Մեր գեղը Արի։ Արի, լապո։ Ինչը ծաղկսն եմ, Ինչ կա, մեռնեմ։ ախպեր, Լուսագյուղը ծաղկսն է, Վարտան, բայ ծաղկսն եմ։ Ո՞ւր է բաժակները ձեր։ Դե բաժակ չեք պահում դուք։ Բաժակ, բռնաստույգ բաժակ։ Լուսագյուղի լավ մարդկանց համար։ Ախպեր, բացի Լուսագյուղից էլի մարդ կա ձեր մեջ հիմա։ Այս Լավ է, ես եմ այն։ Ես է Վերնագյուղից եմ։ Սեփական գործով եք։ Վարտանը սոված է, այլ Ախպեր, իրականում, դե դու շատ լավ բան է։ Բայց ախպերով է, բայց Ինչով շիլլա։ Գառան մսով, հա։ Գառան մսով շիլլա։ Նախարարության գնդապետ Աբդուլին։ Լավագույն սպա, հայրենասեր։ Մի կիսենք էլի, Բա կիսի, ախպերս, կիսի։ Մենք հասանք մեր ուզածին, հիմա խորոված ենք ուտում, ապարանք կաբաբ։ Բան են արել, էլի, լավուշկա է, ախպեր։ Խորովածի հոտի վրա ու գալիս է նման է, ախպեր։ Բայց հալելը մեր որ գյուղ։ Նայ ես ինչ ունեմ։ Ապե ոտերս էլ չի աշխատում։ Հիմն էլ։ Գլթան կրակի մոտ, ուր է։ Բայց ուժեղ օֆրոդ ենք նկարում, հա։ Արա, եթե հայոց ոգին մի տեղ կա, ինչ օֆրոդ։ Այդ սխալ հաշվարկ են արա, ախպեր, հայոց ոգին է այստեղ, անել խալխի ավտոներն են, էլի, ասենք գերմանական, ճապոնական, ամերիկական, մեզ հայոց ոգին է գրավել։ Ապե ես մրցում։ Օրա, հենը նայ ինչ առատաձեռն խորոված են տալի, նայ, տվեց։ Ուրա լավաշը։ Արի, հրոսա։ Ուրա լավաշը։ Ով լավաշ ունի, իրան եք տալի խորովածը։ Հա, հրոսա։ Ով չունի, չեք տալի։ Ապեր մի հատ լավաշ։ Լավաշ տամ, Աշլամայլ եք արել։ Այս ամենը հարուստ կուպ են։ Հարուստ չի փոսեր, այդ ում ընկնում եմ մեջ։ Կան հələ մտնայ։ Կան ես կհասեմ կգամ։ Լուսագյուղն է, ախպեր։ Լուսագյուղը, Լուսագյուղը։ Հա, դե Լուսագյուղ, Լուսագյուղ, հա, համայնքն է։ Ամենը սեպել է, հա։ Ջան։ Արտան, դու միշտ ուտում էիր։ Հա։ Դա, ես Դե կրակի մոտ, ուր է։ Արդյոք է, բայց։ Դե տանք ոտներս տակցնենք։ Փաստորեն, ոչ միայն մեքենաներն են այստեղ հիմա լավ ժամանակ անցկացնում, այլ նաև մարդիկ, հենա, լիժա, միժակա լիքը։ Սպորտլանդիա է, ախպեր։ Բա էս ինչ ա տենաց, դե ինչ են անում։ Բարբա են կպնում։ Հա, ախպեր, էսը գիպսագարդոն են ջարդել։ Շոու են արել, ախպեր։ Էս էլ մեծ կրակ են արել, որ լիժակ շոուները տականան, էլի։ Հələ դիր, այն հին ժամանակներում վհուկներին սես կրակ են վառել ու մեջը վառել են։ Այնպես որ սրա իմաստն է նա, որ չար հոգիները վառվում են, հելում են օդ, բարիները մնում են, էլի։ Այդ իմաստն է պարունակում։ Ախպեր, ստե բոլոր գյուղերը իրանց բաներն ունեն, նայ։ Հələ տենանք, որ գյուղն է իմ սրտի խորովածը անում ստե։ Ուր ես։ Մոտենում ենք Արագածի տաղավարին, բարև ձեզ։ Էս ինչ եք սարքել։ Բարև ձեզ։ Շատ համով է։ Մի ժամից պարզ կդառնա։ Ինչ է, մի ժամից պետք է փորձեն։ Այսինքն, եթե սոված մարդ կա մեռնում է, պետք է մեռնի։ Մի հատ ակոսները հանենք, տեսեք, արժի, չարժի։ Չէ, չէ, չեմ անի, չեմ անի այդ բանը ես։ Ձյունը ծակում է աչքերս։ Հələ էս որն է, Շենավանը։ Արա, Շենավանում տորտ կա, արի լը։ Ինչ են անում։ Վարտան, արի նկարի սեղանի պարունակությունը, ախպեր, սեղան ենք նկարում։ Հա։ Ապարանյան ձմեռ 2026 Շենավան, հա։ Շենավանի տաղավարն էլ պարզ դարձավ մեզ համար, գնացինք առաջ։ Վարդենուտի տաղավարն է կադրերում։ Բարև ձեզ։ Ստե չգիտեմ, խի անուշ ախպեր մթնոլորտ է զգացվավ, հա։ Հա, ստե անուշ ախպեր իրավիճակ է։ Էդ ինչ եք անում։ Չէ, ես բաժակ չեմ ուզում, չէ, չէ։ Վարդան, խմես մի հատ տականաս։ Ասենք առանց խմել ինչ ասեմ։ Դե դեսա Վարդանը կխմի։ Վերնաշեն, էլ գիտեք, որ մեր գյուղի գինին ա էսի։ Ավելի ա, նոր իմ։ Ջանն եմ ասել, всё ուժեղ ա։ Շատ լավ ա։ Որ մարզն ա։ Վայոց ձորն ա։ Այդ ա։ Վայոց ձոր էդի։ Ախպերս, քեզ բա արաղ ենք տալի, դու գինի մի խմ։ Ալա լավ, որ եկել եք, ասել եք Վայոց ձորից ստեղ։ Բա, մենք вообще սավախտել գալիս ենք այնց ա միշտ ա։ Ուր է ձեր յուղ։ Ուր է սպիտակ։ Ա, սպիտակը вообще լուրջ ա։ Էսի վիսկի ա։ Էսա կանխեք լցի։ Ախպեր, բա ով ա ստեղ հայկական խորոված անում։ Ինչը։ Հայկական խորոված ով ա անում։ Չեն արա, ախպեր։ Ախպերս, խորոված մոտ չկա։ Այսօր ծառը տորտիկներ, ա։ Խորովածից լավ բաներ կա։ Տնական պասոս տոլմա կա։ Հարիցա կա։ Ախպերս, դու խմում ես, հա, խմի, լավ։ Մի հատ փորձի։ Էսի հետը խմա, մի հատ էլ մեր Հա, հա ջան։ Մի հատ մի բանից օգտվի։ Ախպեր, հեսա ուզում եմ, արա հեսա։ Էսա, էսա։ Բայց մտիկ տան։ Անուշ։ Առ։ Բայց մտիկ տան։ Կայն, կայն։ Ահա, ջոգիր ինչ արում, ես հներից եմ, հա։ Հա, բայց Դու նկարիր այդ պա ախպերս, նկարի որ սենց արի։ ես դու եք մնա։ Ախպեր արի մատ պակասացելին ցույց տանք, էլ այդ ինչ անշանկում պատմեմ։ Նայեք, երբ որ ձեր բարեկամը, ձեր դիմացի մարդը ձեզ մի բան տալիս է, որ ուտեք, այսենց եք անում վերցնելուց առաջ, պայ ձեր։ Ահ։ Յանամ մեռնեմ սրտիդ, էլի։ Հա։ Ախպեր ձեր կուպեն ամենալավն է, ես վստահ եմ, հիմա այլ սենց չեմ գտնելու։ Ջոգիր, էդի Վարդեն ուտա, ախպերս, ուրեմն ճանաչվա Վարդեն ուտա ապարանի ձմեռի ոս բանը, անուշ ախպեր կուպեն։ Ջան։ Ախպերս ցուրտ է, Բայց ես քեզ Facebook-ով եմ տեսել ոնց որ մեռնում։ Ախպերս ճիշտ ես տեսել, հա։ Այլ։ Գայլ, բարև։ Արի մոտ ես արա, ուր ես չկաս, արի խմենք իրար հետ։ Արի, այ մեռնեմ սրտից։ Ախպեր, ո՞նց ես քեզ հիշեմ, դու փակվել ես։ Անտառից ես իջել, ես անտառից։ Գնանք մեղր ուտենք իրար հետ։ Մեղր ուտենք, արի, որտեղ է մեղրը, արջ։ Ախպեր, դու ինչ ես խմում։ Բա ինչ ես ծխում, ախպեր։ Որ դու ես խմում դու։ Նկարվենք բոլոր, ախպերս։ Բայց մենք երկու ժամա նկարվում ենք, ախպեր։ Մեր Ախպերս հələ տուր, տուր ախպեր, տուր ես ուզում եմ քեզ տենամ։ Կան։ Հələ արի մեռնեմ։ Ապարան վանլով։ Ապարանի ձմեռ։ Որ դեռ օշկին։ Մեռնեմ քո սրտին։ Արջը նայեք է։ Ինձ է նկարել ախպերս, նա։ Արջը բայց ասենք գլուխը բացել էր ավելի լավ կլեր նկարվել է։ Ես միակ արջն եմ, որ ուտում է հավի բուտ։ Այո։ Խմում է գինի։ Հավի բուտ։ Հավի բուտ է Դուք բաներ անում որ ոչ թե Ախպերներ, ես վերցրեք խեղդվա, մեռնեմ սրտից արջ։ Բարեկամներ, մարտաբատացել Կարմիր խաչի տղերքը գնում են նրան փրկելու սահնակով։ Իրանց սահքն էլ կյանք փրկելու սահք է, այնպես որ դեպք այնտեղ է եղել, այնտեղ մոտավորապես է կողմերը, հա։ Ձիուկին նկատենք, ձիուկը կանգնած է իր տիրոջ կողքին։ Հա, լավ։ Հա, օֆռոդի հաղթող։ Հաղթող Անուշ ախպեր, սիրուն սիմպատիչն է Անուշ ախպերա, այն էլ իր ավտոն է։ Բարեկամը շնորհավոր։ Շնորհավոր քո հաղթանակը, միշտ այսենց հաղթես կյանքում, գնացինք, հաղթողին շնորհավորինք, գնում ենք առաջ։ Պետք է ուրախանաս ուրիշի հաջողություններով, որ քո մոտ էլ հաջողություններ կան, թե չէ հաջողությունները կջոգեն, որ դու վատ մարդ ես, չուրախացող չեն էլ գա։ Հետևաբար պետք է միշտ ուրախ լինես, իսկ հիմա մենք ուրախ-ուրախ գնում ենք մեր երկու հատ ավտո նկարենք քշվող։ Հերիք է սեղան նկարենք։ Այսօր եկել ենք ավտո նկարելու, բայց սեղան ենք նկարում։ Եկանք, եկանք, հասանք տեղ։ Հիմա քշում են, տնես։ Հա։ Հնա ավտոն պատրաստում է դուրս գա։ Տղերք ստարտը ստից ստեն սեթում են, հա։ Հա, հա, հնդից է այն։ Ուրա։ Է, նայ որ լրվել են։ Նայ որ թաղվել են։ Հա, ստե թաղվել են, տանջում են որ դուրս գան։ Ոնց որ ես սելիմում էի թաղվել, ուղղակի փրկարարներն եկան հանին։ Ուրիշ մեքենա է գալիս։ Վիլիս։ Հա, Վիլիսը ոնց որ Ջանը մասը։ Վիլիս ցույց տուր նրանց։ Հա, Վիլիսը կատաղի մարդ է, մարում, ահա գնաց։ Վիլիսը լրվավ ընկերներ, պետք է հիմա հանեն։ Արա պրոստը ստե փրկարար չեն թողում մտնի։ Պետք է տղեկը իրանք իրանց հանեն։ Ինքնահանմամբ պետք է զբաղվեն։ Ախպեր, էդում լրվում անդեղ, ասենք զրելի շեն ո՞րն է սրա, ախպեր։ Տենաս ոնց են ձուն փորում։ Ուզում եմ թռնող ավտոներ, ախպեր, էս ինչ են անում։ Բարեկամներ, ես չեմ ուզի ձեզ տանջեմ, դրա համար թաղված ավտոները ցույց տալու փոխարեն կգնանք արագընթաց ձան վրա սահող մեքենաներ ձեզ ցույց կտամ։ Հələ տեսեք, այստեղ երեք հատ լրված ավտո ունեն, գնում ենք չլրված ավտոների մոտ։ Ընկերներ, ես հիմա պետք է արագ գնամ այնտեղը, որտեղ որ գոնե մի քիչ արագ են մեքենաները շարժվում, որովհետև ես օֆռոդ ասելով լրիվ ուրիշ բան եմ պատկերացրել, հիմա ուրիշ բան է։ Ախպերս, մեռնեմ սրտի, տանդ ինչ է։ Արմեն, ցավոք։ Կարվենք։ Ոբշեմ այսօր դու ես հաղթել։ Նա։ Այն որ հիմա անդել լրվել են լիքը ավտոներ, դե ես հաղթել, թե կռիվ ես տվել։ Ընդե։ Չէ, վաղացել եմ էլի։ Ջան, ախպեր կա։ Տելևիզոր։ Ախպեր, էսի տելևիզոր չէ, էսի Անուշ ախպոր կանալը, մեռնեմ սրտից, գնացինք։ Հիմա շարունակում ենք մեր չեմպիոնին տեսանք այսօրվա առաջին։ Հիմա գնում ենք մնացած չեմպիոններին գտնենք, այստեղ կերուխում է հայոց։ Տեսեք, հավաքվել են, այսպես քեֆ են անում։ Շատ լավ է։ Հայավարի էլի։ Հայավարի քեֆեր են անում։ Հայը տենց է, ուր էլ է թա, իրա մանղալն իրա հետ է։ Հիմա բարձրանում ենք, տեսեք, տեսեք ինչ գույնի ջպեր ունենք ստեղ, այսենց գազարագույն, էլի։ Ա, հեսա Բարտն էս էր նկարում, որ երկու ավտո իրար կողի։ Այստեղ կանգնել են երկու մեքենա իրար կողք կողքի, մեկը մյուսին քաշում է ոնց որ։ Չես կարող ասել միանշանակ։ Սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Իմ սիրած Վիլլիսն է, բարեկամներ, հենց նոր մտավ երթուղի եւ հաղթահարեց։ Եկավ, տեսավ պռոբկա է։ Ախպեր, պռոբկաները ամբողջ Հայաստանում են, արա։ Կրակն ենք ընկել։ Ստե պռոբկա, Երևանի մեջ պռոբկա։ Ահա, Վիլլիսն է, ընկերներ։ Ինչպես ասում են, Վիլլիս, ուտես մեռելի միս։ Հաղթահարում է Վիլլիսը իր բարդությունները, իր բաժին։ Գնում է, մորթում է։ Վիլլիս, Վիլլիս։ Վիլլիս։ Տեսեք ինչպես է փրթում ձյունը Վիլլիսը։ Վիլլիսը, ընկերներ, դեռ անհիշելի ժամանակներից անհարթություններ հաղթահարող տեխնիկա է համարվում, այնպես որ հիմա մենք տեսնում ենք նրա կենդանի խաղը մեր առջև։ Տեսեք ոնց է ճղում ձյունը։ Ձյունը նրա համար ընդհանրապես խնդիր չի։ Գնաց Վիլլիսը, սպասենք հաջորդին։ Հիմա ես ցույց եմ տալիս անհաջողության մեջ ընկած մարդու, որ իրա վերջինին ա ծիծաղելով գալիս է։ Հարգանքներս, բարեկամ։ Բա ինչ է լավ որ, պոլոսն ա կդրե։ Դե ցակլադնում։ Ահա ընկերներ, տեսեք, այստեղ ախպեր, բա այն աղջիկները ինչ ռիսկի տեր են մտել։ Կներեք, դուք չեք վախենում, որ այնտեղ մտել եք։ Նրանք պատահաբար մտել են մայրուղի, ձնային մայրուղի, ընկերներ, դրա համար պետք է զգուշ լինես։ Վիլլիսը, ընկերներ, այնքան գովացին, լրվե մնացել է։ Վիլլիս, Վիլլիս։ Արա բաց էի թողում մեր աղբորը, գնաց, բաց թողում էլի, բաց թողելը ո՞րն է։ Ընկերներ, ձյան թագավորն է այնտեղ, տեսեք։ Թագավորական վաժդենիա է անում։ Նրա վեջին չի, ձյունը նի գաստա։ Բայց չէ, Վիլլիս, Միլիս։ Նա ապրում է կյանքը, վայելում է, իսկ հեռվում Վիլլիսը ազատվեց ի վերջո, ընկերներ, նա շարունակում է իր ճանապարհը դեպի ֆինիշ։ Տեսեք, անգամ նկարում են նրան։ Նկարող ունի, նկարող է հետը բերե ախպերը։ Я хочу вопросы задать нашим русским друзьям, да? Вы из России? А вы были в Армении, когда приехали, или специально для этого? 3 года уже тут живем. 3 года, здесь хорошо, брат. Шашлык. Через 2 месяца паспорт будет. Да, я уже рад, брат. Я рад, большой рад. А, так говорят вообще? Да, да. Я так говорю. Очень рад, да. Спасибо, спасибо. О, Վիլլիս, բարեկամս եկար։ Վիլլիսն է գնում, բարեկամներ. А вы знаете по-армянски? Մի քիչ. Մի քիչ։ Да, я тоже немножко մի քիչ русский знаю, так что мы равны, да, в этом вопросе. Տեսեք, ինչքան մեքենաներ կան այստեղ։ Ուղղակի հիանալի։ Անգամ Վարդանն է այստեղ։ Վարդանն է եկել, բարեկամներ։ Գազարագույն մեքենաներ, պալատկեք, խորոված անող մարդիկ, քեֆ անող մարդիկ եւ իհարկե դրայվինգով զբաղվող մարդիկ։ Ու իհարկե մեր ռուս բարեկամները, ովքեր եկել են 3 տարի Հայաստան են, արդեն паспорт получают они. Так что я рад за вас, вам всего хорошего в нашем Армении։ Ճիշտն ասած, ես օֆրոդը պատկերացնում էի, որ ավտոները իրար հետ էս վժ վժ եթալու են, բայց պատկերացնում եք, սենց դատարկ դաշտա, մեկ է տենում ես, մի հատ ավտո եկավ, սենց վա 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 ընդ լրվավ խոսքի, հետո մի հատ ուրիշ ավտո եկավ, սենց մի քիչ գնաց, ընդ լրվավ, այս արա սնեգախոդը չի լրվում, օրինակ, տեսեք։ Մեր բարեկամները զինված են, եթե պետք լինի օրերով սարերում կապրեն ու կոմֆորտնի կապրեն։ Եփիր ինքդ։ Եփիր ինքդ հաղորդաշարն է, այո։ Ինչ եք եփում, թե ինչ է։ Ջուր եք հեռացնում։ Ահա այստեղ ունենք նաև ճագար, որը բռնել են հեռուներից։ Տեսեք ինչ են, օրա, սես բան չի լինում։ Էր ասա գովա, ես գովամ։ Արաղի բաժակները չկա, չէ՞։ Սես բան չկա, արաղի բաժակներ չկա։ Ուր են արաղի բաժակները։ Սա է այսօրվա մեր հարցը։ Գտել ենք օղի բաժակներ, որոնցից ես չեմ կարող օգտվել։ Վարդան, Վարդան, ստե բաժակ են լցե, արի ախպերս։ Ребята, мы налили бокалы, да. Մի րոպե, бокалы։ Ты русский школы скончался? Я скончался вообще по жизни, брат. Մե ведро։ Это что, ախպեր? Մե ведро, ախպեր։ Это ուր դու արաղն ա։ Էսի Շամշադինից է։ Շամշադինից ախպեր։ Բան է, մաստեր Մեր Վարամն է ուղարկել, մեր Անտիֆրիզ է սա, հա։ Ժիլա կապե վրեն, ինչ Գերմանական, գերմանական, այո։ Հա։ Խմում ես ու մոռանում ես։ Հա, էլի։ Այստեղ պիվայով խմող մարդիկ կան։ Խփում ենք իրար հետ։ Չմտածեք խմում եմ, էլի կամերան խփիմ։ Ես կխմեմ։ Ախպեր ես հենան դե դերացեր ուշացար վերցին, հենա։ Այստեղ բլբլտում է ճագարը։ Ընկերներ, вообще ընդունված է, որ ճագարը վազում է, բայց իմացեք, որ ճագարը նաև բլբլտում է։ Այնպես որ բլբլտացող զայծ տեսեք։ Այսպես։ Իրան տու, да, конечно, это вам, да. Это специально для вас. Ага. Всё, вы получите армянский гражданство. Հայերեն special for you. Нет, это У английский. меня уже 2 года. Есть, что ли? А вы уже армянка, да? Լեբերանտաց, եկավ, եկավ, Видно եկավ, сразу. Եկավ, եկավ։ Это что? Это Ой, բլբլ нахуй. բլբլ։ Не, не, это кролик Бритая кошка. чистокровный. Бритая кошка. Кипит вот так. Большими ушами. Արա նենց եմ ուրախացել, ոնց որ կյանքից մեջ ճագար տեսած չլեմ, արա։ Նենց է զիկ պայ։ Հարցը, հարցը պրոցեսն է։ Հա, ինչպես նշեցին, հարցը պրոցեսն է, այնպես որ թաթախեք ձեր հացը այս հյութի մեջ։ Թաթախիր թե կարող ես։ Ճագարի հյութն է եթերում, ընկերներ։ Եվ լիքը բարի մարդիկ, ովքեր օգտվում են ճագարից։ Не, ложить хоть Արա, անդե լրված ավտո ունենք։ Վիլիսն է։ Արա, էլի Վիլիս, արա։ Դա լավ էլի։ Այսօրվա տեսանյութի հերոսը Վիլիսն է, ընկերներ։ Ճիշտը Toyota-ն է։ Ճիշտը Toyota-ն է, բայց Վիլիսն անդե մաքառում հիմա, քրտնում։ Toyota-ն է։ Ստե էլ ուրիշ հաճույք է։ Ստե ինչ հաճույք է։ Էսի ընկերներ բան է։ Լվացքի մեքենայի բառաբան է, որը դարձել է վառարան, ընկերներ։ Բառաբանը, վառարան իրարից մեկ քայլ։ Դա մեր լվացքի մեքենան ենք։ Ապրել ես ժոգող տղա եմ, ես սա գիտեմ, հա, էլի բան է։ Ես լվացք եմ, մեր տան լվացք ես եմ անում։ Հեսա որ պրծնենք, մենք էլ ենք լվացք անելու, ապես։ Ապրել ես օրինակ միշտ լվացք եմ անում, ճանաչում եմ, էդի բառաբան է։ Լվացքը լավ է։ Էսի դաժե 5 կիլոանոցն է։ Դա։ Հա, դե մի կիլո վեսանեամ։ Մի քիչ վեսանեամ ոչինչ, տարբեր ֆիրմաներ։ Ոչինչ, Հա։ Հա։ Ընկերներ, Վիլիսը պոկվել է, գնում է։ Նրա դեմը ոչինչ չի կարող խափանել, բայց ասեմ ձեզ, որ դիմաց ունի օպերատորներ, շատ հնարավոր է մի քիչ, ասենք, նես չլի, ոնց որ պլանավորել ենք, բայց լավ է ֆռում։ Քանի կռուգ են ֆռում։ Ձեր վիդեոները սա մեր ֆիդին է։ Սաղին էդում լացուցնում գալիս է։ Էդում սաղին լացուցնում գալիս է։ Ապե, դու խիղճ ունես, քեր սաղին էդես լացածնում։ Ախպեր, ես սոված եմ, ինձ ճագարի միս տվեք, էլի, խնդրում եմ, ախպեր, բայց ձեզ փափուկ միս, ախպեր։ Հա, փափուկը, էլի, Փափուկը, մի րոպե, փափուկը այն որ չորը չի, մյուսն է։ Դոշերը։ Ախպեր, ես սաղեցին։ Արտան, Ճագարի կուրծք ես ուտում։ Ճագարի կուրծք։ Ճագարի դոշ։ Ախպեր, դու բան էլի, սենց էլի։ Նայ։ Ինչ տաք, ախպեր, ես չեմ ուտում։ Ախպեր, նա այդպիսինը չէ։ Նա միշտ չի սիրում։ Ինքը տենց նա։ Ես իրա տենց ուտեմ։ Ախպերս ուրեմն նայեք ոնց ենք ուտում բանը։ Ճագարի բդամիս։ 30-ամյակս է կարող է գա։ Ախպեր, ես գիտեմ 25 տարեկան ես, ախպեր, հեչ չի երևում։ 30։ Ինչքան կտայի։ Հես, դե մե 24, 23, 5։ Հələ մի երկան է էլի։ Հələ մի քիչ խոսա այդ։ Այ տոշտի, 40-ը տոշտի։ Հա, էլի։ Մեր այս տեսանյութի մեջ դուք տանը նստած եք լինելու, տաքուկ ձեր համար թեյ եք խմելու եւ տեսնեք ճագարի միսը, որ ես ուտում եմ, ասեք արա ոնց մենք այդ կտորը չկերանք։ Կյանքիս մեջ լեզինկա չէի պարե ճագարի միս ուտելով պրոդի ժամանակ եւ Անուշ ախպերների հետ երկու հրաչիկ արակը կայնած։ Հրաչներ, հրաչք եք։ Ախպեր շատ լավ ճագարի միս եք տվել, բայց ոնց որ ցուլի միս է։ Որջ ճագար։ Որց է ախպեր։ Որջ ճագար է։ Հա, էլի ցուլ ճագար է։ Մարշմելոն երբեմն խորոված է դառնում։ Եթե ուզես, կարող ես խորոված մարշմելո ուտել։ Համեցեք։ Ճագարի միսը թողած։ Բարեկամներ, ճագարները մի հան, շամպինյոնը մի հան։ Խմբի մի հատ։ Սոկը պետք է խմբի մի հատ։ Ով է խմում։ Բաժակները դրած է։ Հիմա Հրաչը կլսնի։ Հրաչը սունկը վերցրեց, յան տվեց, լավ, չի լսնի։ Այսի արա, հա։ Սաղ արաղ է, ինչ թափանցիկ կա արաղ է։ Բագաժնիկի չայն ալու։ Էսի տարին մի անգամ ալու, մա չայ լցնելը նկարի։ Ջիլնելու էլ ձև չկա այս։ Դռոնը դիր չենք ուտի։ Բայց հələ մի հատ էս ցանկից կե։ Ջոբալա, ջա։ Շամպինյոն, այո։ Ջոբալա կա, հա, հա, բես։ Ոտերս չի աշխատում։ Ախպերս դու կոշիկ հագի, որ ոտերդ աշխատի, հազիվ եկել ենք, լավ կուպե ենք ընկել։ Հեսա գնում ենք, ախպեր, ժամը 3-ն է հələ։ 100%։ Ես ձեր հետ եմ, ախպեր, սրանից հետո։ Դրեք այդ ուստանովկան, դրեք, ախպեր։ Դրած է հաշվի։ Հասանք Երևան, դրած է։ Ախպեր, բայց չայը լցին այնպես ես չխմայել, ոչինչ, լավ։ Thank you, my brother. It's very good day. I am off the road. It's very good. Նապաստակ over հրաչ։ Վարդան կոնյակ թափել։ Հատուկ ձեզ համար Լավոր Ապարանի լեռներից, բարեկամներ։ Մենք շատ ուրախ ենք, որ այսօր պատահաբար եկանք, հայտնվեցինք այստեղ, որովհետև ծանոթացանք շատ լավ մարդկանց հետ, տեսանք շատ լավ Վիլիս։ Այս ամբողջ օֆրոդի մեջ ես մենակ Վիլիս եմ տեսել։ Վիլիս ջան, ցավդ կան, մեզ որ կտենաս տեսանյութը, իմաց ես տեսանյութը քո մասին է, հետո նոր մնացած մեկ էլ մեր Անուշ ախպերը, որ հաղթել էր, նկարինք, հա։ Լավ օր էր, տարբերվող օր, այս ափին եկել են ամբողջ հյուրերը, այն ափին հիմնական ապարանցիներն են, իրենց տաղավարներով ցույց են տալիս Ապարանի համն ու հոտը, բայց մենք եկանք ընկանք ուրիշ Ապարանի համն ու հոտի մեջ։ Ապարանցի դա։ Вот։ Հրաչ тоже из Апарана, поэтому он готовил ճագարնի։ Բարեկամներ, վերադառնում ենք Ապարանի օֆրոդից եւ ճանապարհը մեզ համար նվեր էր պատրաստել։ Այս սիրուն եղանակը բուքանման, վտանգավոր, բայց մենք գնում ենք ճշմարիտ ճանապարհներով, զգուշ եւ խելացի, հետեւաբար մենք գնում ենք ուղիղ Խնձորուտ, Վայոց ձորի մարզ, սահմանամերձ գյուղ Խնձորուտ։ Գնում ենք այնտեղ հայրիկի ծննդյան օր շնորհավորելու, մեր օրը շատ տպավորիչ էր, իսկ շարունակությունը կլինի արդեն անակնկալով մեր հիմնական առաքելությամբ, որով որ մենք զբաղվում ենք։ Եվ կյանքում ինչով էլ որ զբաղվես, մեկ ու մեջ պետք է քեզ ժամանակ տրամադրես, գնաս ու տեսնես այնպիսի բաներ, որ քո առօրյայում չկա։ Մենք այսօր տեսանք այդ ամենը, ձեզ էլ ցույց տվեցինք։ Շնորհակալ եմ դիտելու համար, իսկ հաջորդ հաջորդ մեր տեսանյութը կտեսնեք արդեն անակնկալը։ Շնորհակալ եմ ուշադրության համար, մինչ հանդիպում, եթե ավելի սաստիկ բանի չհանդիպենք, այսքանը այս տեսանյութի վերջ կլինի։ Բարեկամներս, եկել ենք այնպես ավտոլվացման տեղ, որտեղ ամեն ինչ ռոբոտացված է եւ մեքենան դրսից տեղը տեղին լվացվում է։ Այնպես որ մենք հիմա որոշում ենք բան անենք։ 2000 դրամ մուծենք, մտնենք լվանալու։ Տենակ ինչ ձևի տեղ ենք եկել, լավ տեղ ենք եկել, թե չէ։ Հեսա Վարդանը կիջնի մեքենայի աղտոտվածության մակարդակը ցույց կտա։ Հիմա ուշադիր տեսեք ինչ տեսք ունի մեքենան, հետո կտեսնեք ինչ տեսք ունի լվանալուց հետո։ Հետևից էլ նկարի թող տենան, Կան, Աչած նստում է թանկը ավտո լվալու, կան ես էլ գամ, հա։ Արի։ Տեսեք, ամեն ինչը վերահսկվում է այս ստոպների շնորհիվ, շլանգբաումների շնորհիվ վերահսկվում է մեքենաների մուտքը։ Հեսա տենակ ընդ ոնց են օգնում։ Այս տեսանյութը նկարում ենք նրանց համար, ովքեր մտածում են միշտ գան ու չեն գալիս։ Մի անգամ ես նմանատիպ տեղ եմ գնացել, բայց մեքենաս քերել էր, իսկ ճիշտն է, ճիշտն է, հիմա հուսանք չի քերի։ Ու ագին մարդ է գալիս փաստորեն։ Միշտ հերթ կա, շատ հաճելի է։ Գնանք տեսնենք ինչ է տանում։ Դե օգնում են մեզ, որ կանգնենք։ Այնպես չէ էլի կինոների պես, որ եթաս մի անգամից կայնես։ Դե օգնում են քեզ, որ ամեն ինչ ճիշտ անես, հանկարծ մեքենան չվնասես։ Անուշ ախպեր, առաջի անգամ եք եկել, լավ լվանում, հա։ Տակո բերով թե Այ դա։ Նեյտրալ դինգ, նորմալ չես անում։ Նեյտրալ դնում, խոդը անցնեմ։ Մեքենայա որ լվանում են ընկերներ, մեքենայա լվացություն է տեղի ունենում, լավ նկարել է, չէ՞ կեղտը։ Սա ելնենք, կեթենք կանգնենք, մտքը գնահատենք ու կշարժվենք, էլի, տենանք իշ կարգի է լվանում, ամեն դեպքում 2000 դրամ շատ հարմար գին է, որովհետև նման ավտոները սկսում են 3000 դրամից, որ գնում ես մոյկա, ճիշտ է, այսի ներսը չի լվանում, մենակ դուրսն է, ամեն դեպքում տես ինքն իրեն տանում է ավտոն, բռնես տարավ։ Հնդիկ աղբերներ կողից խզարում է, այսենց, ապրի, ապրի, մալադեց։ Ջոգում ես, չէ՞, բայց ինչ լավ բան են մտածել։ Բարեկամներ, ով ուզում է թո նմանատիպ բիզնես դնի Եղեգնաձորում ու դզվի։ Ճիշտ է, ինքը շատ թանկ է, բայց որ հաճելի է, էլի։ Շատ հաճելի իրավիճակ է, փրփուր է անում հիմա։ Ռոմանտիկ է ախպեր, հա։ Լրիվ։ Այսինքն նստեղա, որ կարաս կնոջդ, սիրածիդ, ընկերուհուդ հետ գաս, տես ռոմանտիկա, էլի, տեսեք ինչ է լավ։ Բայց դա ռոմանտիկան 5 րոպե է տևում։ Արա լայ չանում։ Մշրում է դուգի։ Լավ է, բան անում։ Լվանում։ Օ, արա, բան է գալի վրա։ Մեր վրա չի, վրա է։ Ոնց եմ ասում, ստեգալ, եթե հիմա գող մնացի, միշտ գալու ենք Վարդան։ Պրետում ես, մտնում ես են Կոպեկովը, Էսյանեյան, որ ես ոչինչ հա։ Այս է քերողը, եթե էսի լավն է, չի քերում։ Եթե վատն է, քերելու է ու ոնց որ ապոկալիպսիս լինի, հələ դե։ Ակրե ձե, ջոգի, տես ինչ է։ Օխ, քորո։ Անցավ, անցավ գնաց։ Հա, հիմա բանը պայթեց, հա, փակեց։ Փակեց, մի հատ էլ փակեց, որ յախեց։ Օրա, օրա, էй։ Զգուշ էլի։ Այլի որ գնաց։ Հա, հետո հետ տվեց տեղ, էլի։ Հիմա այս հետաքրքիր է չորացնելու պրոցեսը։ Կարում է լավ չորացնել։ Բայց չորացնում է։ Հա, բա ինչ անում։ Չորացնում է, բարեկամ։ Բա նոր ավտոներ որ դուրս են գալ, չէ՞, նայում։ Իսկ թվում է չի չորացնում։ Ստացվում է այնպես, որ այսինքն քո համար նստած ավտոյի մեջ 5 րոպե քո ավտոն մաքուր ալնում, է որ պետք է գնաս ոսկի հարսանիք, բան, այդպես գործողություններ անելու, այս ավտոն մաքրիր գնացի, նա ինչ լավ է մաքրում։ Եթե սի մաքրած էլ է, ուրեմն հալալ է, որովհետև մենք ճանապարհի են կեղտոտ թոզի տակ ենք, էլի։ Ու էլ ընկար հավեսի։ Ինչ լավ ապարատ էր, սկսել է հավեսի մեզ։ Մենք հիմա գնահատենք ինչ է լավ։ Բոլորս միասին ենք, չէ՞, որ այս ամեն ինչը եղավ։ Հիմա իջնում ենք գնահատենք, տեսնենք լվանալուց հետո էլ ինչ ես անում մեքենայիդ հետ։ Ես վատ չի։ Լավ է։ Արագ ելնելու համար 2000 դրամի համար ընտիր, հա։ Հիմա ուղղակի իմացեք, որ մտնում ելնում եք, հետո պետք է մի հատ էլ դուք ամեն դեպքում սրբեք, որ եթե մեքենան սև է, պետք է սրբեք, էլի։ Հետո ասես մենով անցնեք, որ լրիվ լավ էլի։ Օրինակ, տեսեք, թերությունը այս հետևի մասն է, հա, լավ չի արել, հետո մենք անենք, ոչինչ։ Ընդհանուր առմամբ ես 10-ից նշանակում եմ 8, որովհետև դու հələ սրբելու գործեր ունես մտնել ելնելուց հետո, չգիտեմ էլի, կա, այդտեղ չկա երևի, որ մտնես ելնես սրբելու գործ չունի, բայց ամեն դեպքում 10 էլ կարելի է նշանակել։ Նայած ձեր նախասիրության, եթե օրինակ սիրում եք, որ մեքենան միշտ մաքուր լինի, էս էս ձեր համար է, որովհետև տես, ստե արդեն կեղտ կա։ Ստե ամենաբարդ տեղերն է մեքենաների, որ ձեռով լվալուց էլ մնում է։ Էլ ինչ տեղեր ունենք բարդ։ Հետո սրա մինուսներից մեկը այն է, որ ավտոյի այս մասերը չի մաքրում։ Նույնիսկ չի բացում։ Հեսա, այս էս տեղերը, տեսեք։ Այս էս տեղերը պետք է բացես, դու ինքդ չորացնես, որ լավ լինի, էլի։ Իսկ եթե դու գնում ես մեքենա լվացողի մոտ, որ մարդն է լվանում, ոչ թե մեքենան, լրիվ համարյա իդեալական անում է։ Բանդաժների մեջի կեղտը, արի, գնանք լավ, ունենք Չկա ախպեր, լավ է։ Էսի լավ է։ Չէ, ընտիր է։ 10-ից 10։ Վաղուց էինք ուզում Վարդանի հետ գալ այստեղ, ուղղակի միշտ հերթ էր։ Դրա համար չենք գալիս։ Հիմա եկանք, տարինք, լվացինք մեքենան ու գնում ենք։ 2000 դրամ, բարեկամներ։ Էս կոնկրետ որտեղ մենք լվացինք, Բանգլադեշում է ու ամենակարևորը խազը չկար ավտոյի վրա, չէ՞։ Դե ամենակարևորն է։ Մոյկեք կան, որ խազ են անում։ Ես մի մոյկա մտել եմ, խազել է ավտոս, հիասթափել էի, հետո էսի ասել եմ, մտես դե փորձենք, իսկ լավ էր։ Այն վերջում չորացնում է, էլի խազում։ Դե լավ մնացեք, բարեկամներ, էս էլ մեր օֆրոդի վերջը։ Բարեկամներ, հետաքրքիր պատկեր ենք տեսել Երևանում էլ փլուզման հետևանքով ոչնչացած շենքից, տեսեք, պատի պահարանն է մնացել միայն։ Պահարանն է մնացել, Վարդան, լոկ միայն։ Պահարան, որը այլևս ոչ ոքի պետք չի։ Կյանքն էլ նման փուլեր ունի, երբ որ ժամանակին շատ հիմնական օգտագործվող պետքական իրը դառնում է անպետք ու նման տեսք է ունենում։ Ասեմ ձեզ, ընկերներ, որ մենք արդեն ունենք մի ծանոթ անուշ աղբեր, անունն էլ Տիգրան, ով զբաղվում է նման, մյուս նման եւ լիքը նման մեքենաների համար պահեստամասերի, որակյալ եւ օրիգինալ պահեստամասերի ներմուծմամբ Եվրոպայից, օրիգինալ զավոդներից Հայաստան։ Մեքենա էլ կարող է բերել, հետևաբար չենք կորցնում պահը, զանգահարում ենք այս համարով, ձեզ ինչ պետք կլինի, Viber, WhatsApp-ով կապնվեք մեր Տիգրան եղբոր հետ, շատ արագ կպատասխանի, մաքսիմալ արագ ձեր հարցերին լուծում կտա, դուք էլ գոհ կմնաք։ Մեր Տիգրանը ապրում է Գերմանիայում, իսկ Գերմանիայում մեծամասն լուրջ մեքենաների զավոդներն են, գործարանները, որտեղից նա իր կապերի, իր շնորհքի շնորհիվ կարողանում է ձեզ տալ ամենաօրիգինալ, ամենահարմար գներով։ Hey, I'm getting wild. Locked in, I've been way too dialed. East Coast to the West Coast, like where you at? So you ain't see me in a while, but I'm back.